Դպրոցի ճամփան այլևս դժվար ու երկար չի լինի ակնալիշցի երեխաների համար, նրանք դասի կգնան բարեկարգ ու ասֆալտապատ ճանապարհով, չմտածելով ցեխերը շրջանցելու մասին։ Պետությունը սուբվենցիա է տրամադրել, որ ակնալիճում սկսած ասֆալտապատում նարակ տեմպերով ընթանա։ Այս տարի մոտավորապես 30 միլիոնի աշխատանք է կատարվում ասֆալտապատման, որից 45%-ը կառավարության սուբվենցիոն օժանդակությամբ, իսկ 55%-ը մեր բյուջեի գումարներով։ Առաջնահերթ ասֆալտապատելու են այն փողոցները, որտեղ շարժը շատ է, որոնցով գյուղացին բերքը շուկա է հասցնում։ Ճանապարհի փոսերն այլևս չեն լինի, հողի մշակնել չի անհանգստանա, թե բերքը կես ճամփին կփչանա։ Բարեկարգ համայնք ունենալու հեռանկարով ակնալիշցիները կես լուրջ, կես կատակ ասում են, ուրակի հարևանությամբ փողոցն էլ ասֆալտապատվի, թաղամասի տների գները կբարձրանան։ Գումարներից հետո էլ ասֆալտ տեսը, քանդված ճամփա չկար, ծառաթուրը չարտում են, երեքը ցեխի մեջով էլ դրոս գալում են։ Ճանապարհաշինարարների դիմացկուն ասֆալտ ու որակյալ աշխատանք են խոստանում, իսկ համայնքում ստեղծված տեղաշարժման անհարմարություններն ասում են կարճ ժամանակով են, կաշխատեն արագ, բայց ոչ որակի հաշվին։ Բիտումի քանակը եւ խճի պարունակությունը ասֆալտի մեջ նորմալ է, եւ բացի դա արդեն լաբորատորիայով փորձարկված է, այս նույն ասֆալտ-բետոնե ծածկույթը, որ այժմ այստեղ կատարվելու է, այդ նույն ծածկությամբ, նույն կազմով արդեն կատարել են օդանավակայանում։ Կատարվելու աշխատանքներ մոտավորապես 5600 քառակուսու, երկու փողոց պետք է բարեկարգեն եւ հանձնենք համայնքին։ Սուբվենցիոն ծրագրերը համայնքների զարգացման լավագույն խթանիչներն են, ասում է ակնալիճի ղեկավարը, հատկապես գյուղերը, որոնց ֆինանսական միջոցները թույլ չեն տալիս հավակնոտ ծրագրեր իրականացնել, պետության աջակցության դեպքում շոշափելի գործեր են անում։ Մարզի 36 համայնք այս պահին տարբեր աշխատանքներ են իրականացնում՝ շինարարությունից ու ջրագծերի կառուցումից մինչև ասֆալտապատում ու գիշերային լուսավորություն։ Եթե ծրագիրը շարունակվի, ակնալիճում օրինակ 2 տարի հետո անբարեկար փողոցներ չեն լինի։ Հայկ Ուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։